Քիմիայի ուսուցիչը Հեզբոլլահի ղեկավար Լիբանանյան Հեզբոլլահ շարժումը նոր առաջնորդունի։ Իսրայելի կողմից սպանված Հասան Նասրալլահի փոխարեն նոր ղեկավար է դարձել նրա տեղակալը Լիբանանյան խմբավորման ամենահայտնի դեմքերից 71-ամյա Նաիմ Քասեմը։ Նա Նասրալլահի տեղակալն է եղել ավելի քան 30 տարի։ Նասրալլահի սպանությունից հետո Քասեմն էր, որ 3 անգամ հեռուստաուղերձով Հեզբոլլահի անունից հայտարարեց Իսրայելի հետ հրադադար հաստատելու պատրաստակամության մասին։ Քասեմը ծնվել է Բեյրութում 1953 թվականին, Հեզբոլլահի հիմնադիրներից մեկն է։ 2006 թվականին, երբ Լիբանանի եւ Հեզբոլլահի միջև լայնամասշտաբ պատերազմ էր ընթանում, Նասրալլահը գործնականում դադարեց հանրության առաջ դուրս գալ եւ հենց Քասեմն էր խմբավորման անունից հանդես գալիս։ Քասեմի նշանակումից հետո Իսրայելը հայտարարել է, որ նա եւս կարող է առանձնանալ Սախալի կողմից սպանված Նասրալլահի և Հաշեմ Սաֆիեդինի ճակատագրերին։ Սա կարող է լինել ամենակարճ պաշտոնավորումն այս ահաբեկչական խմբավորման պատմության մեջ Լիբանանի համար, այլ լուծում չկա, քան այս կազմակերպության որպես ռազմական ուժի լուծարումը հայտարարել են Իսրայելից։ Հատկանշական է, որ ըստ տեղական ԶԼՄ-ների նոր ղեկավարը երկար ժամանակ եղել է Իսրայելի թիրախում, սակայն նրան ոչնչացնել չի հաջողվել։ CNN-ի տեղեկություններով, եթե այս ղեկավարն է սպանվի, ապա կազմակերպությունը խնդիրներ կունենա։ Ըստ պարբերականի Հեզբոլլահն այլևս առաջնորդի թեկնածու չունի։ Շարժման նոր ղեկավարը 2015 թվականին Հեզբոլլահի մասին գիրք է գրել «Հեզբոլլահ. պատմությունը ներսից» վերնագրով, որում պատմում է շարժման որպես Իսրայելին դիմադրելու և հակազդելու ուժի մասին։ Sıdam Akadiyan, Keğam Gazaryan, ABC Media.